դրսում տղամարդը փնտրում է բացառապես հաճույք։ Կապվածությունը սիրուց ավելի հզոր զգացում է։ Նույնիսկ եթե սիրուհին հեռանա, երբ ինքը ցանկանա, դա տղամարդու համար այդքան էլ ցավոտ չէ։ Մի վախեցեք։ Ձեր տղամարդիկ երբեք ոչ մի սիրուհու մոտ չեն գնա, որքան էլ որ այդ սիրուհին հրաշալի լինի։ Իր կնոջը չհարգող տղամարդը ոչ մի սիրուհու չի հարգելու։ Տղամարդը կարող է դառնալ անտարբեր, այո, կարող է ունենալ սիրուհի, բայց սա ընդամենը օգուտ է ընտանեկան հարաբերություններին, Ինչու՞։ Որովհետև տղամարդը գնալով այլ կնոջ մոտ միշտ համեմատում է։ Տղամարդը երբեք չի վերադառնա չսիրելի կնոջ մոտ, եթե նույնիսկ անչափ սիրում է սեփական երեխային։ Եթե կինը նույնիսկ գիտի մեկ այլ կնոջ գոյության մասին, ապա խելացի կինը երբեք այդ մասին չի բարձրաձայնի, եթե չի ուզում, որ ամուսինը հեռանա կամ ինքը հեռանա, կամ ընտանիքը քայքայվի։